Երկրորդ դրվագով Վահագն Վերմիշյանին մեղսագրված է քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածով նախատեսված արարքի կատարում, խոսքը վերաբերում է նախկին քրեական օրենսգրքով կամ ավելի ընկալման տեսանկյունից հեշտ դարձնելու համար մեղադրվում է ապօրինի ձեռնարկատիրությամբ զբաղվելու մեջ։ Ինչումն է դա դրսևորվել, որ Moss Group սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ծառայությունների մատուցմանն է մասնակցել։ Ի սկզբանե ինչ կցանկանայի հստակ արձանագրել, որ ճարտարապետական աշխատանքը, նախագծային աշխատանքը ինքը ամբողջ ծավալով մտավոր ստեղծագործական գիտական աշխատանքների մեջ տեղավորվող երևույթ է և հավասարեցված է, կարելի ասել, դասախոսական աշխատանքին կամ օրինակ ստեղծագործական աշխատանքին և հանրային ծառայության մասին օրենքի իմաստով սա հակասության մեջ չի մտնում պետական պաշտոն զբաղեցնող անձի հետ, այսինքն անհամատեղելիության պահանջ չի խախտվել։ Ավելին, մենք գործիքնության ընթացքում բազմիցս այս խնդրին անդրադարձել ենք, Հայաստանում եղել են և կան պաշտոնյաներ, ովքեր նմանատիպ գործունեությամբ զբաղվում են, այսինքն զբաղեցնում են նախարարի կոմիտեի նախագահի պաշտոն և զուգահեռ իրականացրել են նախագծային աշխատանքներ, և այստեղ ակնհայտ է, որ սա չի հանգեցնել քրեաիրավական հետևանքների, ինչը մեզ հնարավորություն է տալիս անել պատճառաբանված պնդում, որ Վահագն Վերմիշյանի նկատմամբ դրսևորվել է կամայական և տարբերվող մոտեցում։ Անգամ մենք ասում ենք, եթե Վահագն Վերմիշյանը փաստացի զբաղվեր սրանով, սա անհամատեղելիության պահանջի չէր հանգեցնի, բայց ասում ենք, չի էլ մասնակցել։ Միակ այսպես փաստարկը այս առումով այն է, որ Վահագն Վերմիշյանը կապ է հաստատել իր ընկեր Ջոն Ֆարխոյանի ընտանիքին պատկանող հողամասի մասով շագրգռվածություն է դրսևորել Արթուր Մեսչյանի մոտ, այսինքն պարբերաբար փորձել է ըստ մեղադրական վարկածի ճնշումներ գործադրել, որպեսի արագ շինթույլտվությունը ստացվի, բայց հետաքրքիրը որն էր, որ Վահագն Վերմիշյանը ցուցմունք էր տվել, որ սա պետական ծրագրի պետք է վերածվեր, այսինքն բնակարաններ պետական ծառայողներին, ինչը նախաքննական մարմնի կողմից արհամարվել է, այսինքն Վերմիշյանը ֆորմալ այո Ջոն Ֆարխոյանի ընտանիքին պատկանող այդ ընկերությանը և Ֆարխոյան Վերմիշյան կապը ակնհայտ է, մենք դա չենք էլ հերքել, բայց այստեղ այնպես չէր, որ առկա էր ինչ-որ կոռուպցիոն ռիսկ, որովհետև հողամասը պատկանել է Ֆարխոյանի որդուն, Ջոն Ֆարխոյանի որդուն, բայց այդտեղ պետք է իրականացվեր բնակարաններ պետական ծառայողներին ծրագիրը։ Ուշագրավը այն է, որ սրա մասին գրություններ հասցեագրվել են պետական բոլոր մարմիններին, բոլոր պետական մարմինները ստացել են և Վահագն Վերմիշյան փորձել է պահանջարկ հասկանալ, արդյոք ծրագրից օգտվող բավարար քանակություն կա, թե ոչ։ Ուշագրավ են Արթուր Մեսչյանի ցուցմունքները, որ այո, այդ հողամասում պետք է իրականացվեր նմանատիպ ծրագիր, ավելին խնդրի մասին զեկուցված է եղել Հանրապետության վարչապետին, իսկ վարչապետի օգնականը Արթուր Մեսչյանից պարբերաբար հետաքրքրվել է, թե ծրագրից ինչ նորություն կա։ Այսինքն, եթե միայն Moss Group-ն է զբաղվել այս պետական ծրագրով, սա չի նշանակում, որ Վահագն Վերմիշյանը ունեցել է ներգրավվածություն այդ աշխատանքներին, և մյուս խնդիրը, որ հանգեցրել է ապօրինի ձեռնարկատիրության, դա Դավթաշենում մասնավոր անձի կողմից շինարական աշխատանքներին կամ ճարտարապետահատակագծային առաջադրանքի ստացմանը իբր թե աջակցելն է կամ նախագծային աշխատանքները իրականացվել է, բայց գործով է փաստարկվել է, որ Վահագն Վերմիշյանը այստեղ այդ տարածքի սեփականատիրոջ հետ խոսել է միայն բացառապես այն կոնտեքստում, որ իրենք Նատալիա Չերնիկովայի
տարի աշխատանքի դիմաց հրաժարվել եմ վարձատրել, այսինքն զուտ որպես ճանաչավ ղեկավար զանգարել է, ընդ որում պետք է հստակ գիտակցել, որ Չերնիկովան է լեզվին չի տիրապետել եւ Վագն Վերմիշյանը ընդամենը այդ մեկ զանգն է ինչ քննությունով է փաստարկված, զանգահարել եւ պնդել է, որպեսի գումարը վերադարձնեն Չերնիկովայ։ Եվ սա արդյոք նշանակեց, որ այս հաստերի համակցության մեջ պարոն Վերմիշյանը զբաղվել է ապօրինի ձեռնարկատիրությամբ, վստահեմ, որ ոչ։ Իսկ միայն այն հանգամանքը, որ պարոն Վերմիշյանը Ջոն Ֆարխոյանի ընտանիքին պատկանող խողամասի նկատմամբ ցուցաբերել է տարբերվող մոտեցում, պայմանավորված եղել այն հանգամանքով, որ այդտեղ պետք է իրականացվեր պետական ծրագիր, այսինքն պետք է կառուցվեին բնակարաններ, որոնք պետք է տրամադրվեին պետական ծառայողներին, և սա է եղել Վահագն Վերմիշյանի հատուկ ջանասիրությունը ուղված այդ շինթույլտվության արագ ստացմանը կամ այդ ծրագրի կյանքի կոչմանը։ Փաստերի մակարդակում չի հաստատվում, որ Վահագն Վերմիշյանը մասնակցել է Մոսգրուպի կառավարմանը, և բացի այդ էլ, եթե դերակատարություն ունենար, դա կտեղավորվեր գիտական մտավոր ստեղծագործական աշխատանքի մեջ և չէր առաջացնի օրենքի հետ անհամատեղելիություն։